Անցնող շաբաթվա ամենաուշագրավ և դիտարժան իրադարձությունների մասին տեղեկատվությունն առաջիկա օրերի ընթացքում կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Ֆորտունամարզայինի եթերում վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Քաղաքը պատրաստվում է հոկտեմբերի 2-ին կայանալիք դիմընտրություններին, քարոզարշավների պաշտոնական մեկնարկն արդեն տրված է։ Կուսակցությունները սկսել են նախընտրական քարոզարշավը։ Մինչ թեկնածուները ներկայացնում են իրենց առաջարկները, լսել ենք վանաձորցիների ակնկալիքները։ Ամբողջ քաղաքապետը ըստ ձեզ ինչ որակներ պետք է ունենա։ Քաղաքապետին արժանի որակներ։ Կուզեի բարեկարգեր քաղաքը, գեղեցիկ լիներ ամեն ինչ, հաճելի կլիներ բոլորն էլ աշխատեին։ Հավ ապրինք։ Քաղաքապետը պետք է լինի ազնիվ, առաջերտին, ազնիվ, շիտակ, նորմալ ձևով մարդկանց հետ վերաբերվի։ Քաղաքապետը պետք է քաղաքը լավ իմանա, տիրապետի նրա բոլոր բացթողումները, նրա ամեն ինչը, որ կարողանա, որտեղից սկսի։ Ինչ մեկ ուզում լինի քաղաքապետը։ Խելացի, բանի մատ։ Լավ որակներ, բարելավ ու քաղաքի համար։ Լավ աշխատող։ Քաղաքի ամենաառաջնորդ խնդիրները, որ կուզեիք նոր հարցեր։ Սոցիալ-տնտեսական պայմաններ, աշխատանք, աշխատավայր, որ մարդիկ աշխատեն։ Որ մտածի ժողովրդի համար։ Խելքով, թափով, կուտրական, որ տենաս դեմինը տղամարդը քաղաքը ղեկավարումն է, որ մտես կաբինը, տենաս մարդ կա նստած այնտեղ, խոսալուս տենաս որ մարտավարի խոսմա։ Որ ժողովրդի մասին մտածի, մի հատ ֆաբրիկա սարքե, մի հատ մի բան սարքե, ժողովուրդը գնա աշխատի։ Առաջի հերթին երևի քաղաքի երկրորդական, երրորդական փողոցները պետք է սարքի։ Պրոսպեկտի ցենկոմ փողոցներ կա, որ բավարշե ասնելու չի։ Օրինակ Քարքարոտը հենց։ Մի Քարքարոտը մտամ թե սարքում են, բայց դե կեսի կեսն է սարքում, էլի։ Ճամփեքի հարցը լուծեն, դրանից հետո արդեն լավ կերն է, էլի։ Ծայրամասերում բոլոր ճանապարհները քանդված են։ Մենք ցանկանում ենք, որ մեր քաղաքը լինի գեղեցիկ։ Իսկ ձեզ համար կարևոր է կուսակցական պատկանելություն։ Ինձ համար կարևոր է լավ աշխատող։ Հսորո պահանջներին համեմատ։ Դե այնքան կուսակցություններ կա, ես օրը մեկը բացվում է, բայց դե մի ով դի առաջ գնա, ով դի հետ մնա, թե ով դի լավ գնա, այդ արդեն արդ սմարտ լինի։ Կուսակցությունը ի՞նչ կապ ունի։ Ինչ մար կարևոր է։ Չէ երևի։ Եթե քաղաքին նայեմ, ոնց որ պետք է ինչ կապ ունի կուսակցությունից։ Ոչ, բոլորն էլ հավասար են, խելացինի երկա։ Կարևորը քաղաքի համար ինչ որ բան անելն է։ Վանաձորի քաղաքապետարանում տեղի է ունեցել ավականու ներկայիս կազմով վերջին նիստը։ Օրակարգում եղել է 19 հարց, որից 2-ը նախապես հանվել է քննարկումներից։ Դիմընտրություններից առաջ վանաձորի ավականու վերջին նիստի ընթացքի մասին առաջարկվող տեսանյութը։ Վանաձորի ավականու սեպտեմբերի 7-ին նիստը քաղաքապետ Սամվել Դարփինյանը սկսեց աշխատավարձերի բարդ կմարելու նպատակով կառավարության կողմից տրամադրված 160 միլիոն դրամի համար գոհունակության խոսքերով։ Նիստին ներկա էր ավականու 21 անդամից 13-ը։ Սա այս կազմով սպասվող դիմընտրություններին ընդառաջ ավականու վերջին հանդիպումն էր։ Օրակարգում ներառված էր 19 հարց, որից 2-ը 13-րդ և 17-րդ հարցերը դրանք են. ՎՄ Վահե Ղազարյանին ավտոմեքենա օտարելու և համայնքապատկան ավտոմեքենա խոտանելու մասին հարցերը 7-ական ձայնով օրակարգից հանվեցին։ Օրակարգային առաջին հարցը Վանաձոր համայնքի ավականու 2012 թվականի նոյեմբերի 7-ի Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի կանոնադրությունը հաստատելու մասին 55-ը որոշման մեջ եւ որոշման հավելվածում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին էր։ Երկրորդը համայնքային ենթակայության նախադպրոցական ուսումնական հաստատությունների կանոնադրությունները նոր խմբագրությամբ հաստատելու մասին։ Այսպիսով, համադրելով կառավարության համապատասխան որոշման հետ, ներառական կրթության խմբերում ընդգրկվելու համար առողջական վիճակի մասին տեղեկան կայլևս չի պահանջվի։ Օրակարգի 3-րդ հարցով ավականին 5 միլիոն 700 հազար դրամ տրամադրեց Զորյան 21 հասեի բազմաբնակարան շենքի տանիքի նորոգման համար։ 4-րդ հարցը Վանաձոր համայնքի վարչական տարածքում գտնվող համայնքի սեփականություն հանդիսացող Հողամասերի աճուրդային վաճառքի նվազագույն մեկնարկային գներին համաձայնություն տալու մասին էր։ Մեր քաղաքում 3 հողային բաներ կան, գներ կան, որոնք կառավարության հողային օրենսգրքի 60-րդ հոդվածի 2-րդ մասով եւ տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 17-րդ հոդվածի հիման վրա օրենքով սահմանված կարգով այդ գները մենք դրել ենք մեկնարկային գները։
Այսպիսով մեկնարկային գինը կլինի հողերի կադաստրային արժեքը։ Հաջորդ հարցը համայնքի սեփականություն համարվող գույքի աճուրդ վաճառք հայտարարելու մասին էր։ Աճուրդի էր հանվում Մառան։ Տարոն 2 ԿՇ 3 թիվ 48/15 հասցեում գտնվող 13.28 քառակուսի մետր մակերեսով Մառանի նկատմամբ մեկնարկային գինին սահմանելով 48,000 դրամ։ Օրակարգի 6-րդ հարցով էլ աճուրդ վաճառքի էր դրվում Տիգրան Մեծի Պողոտայի թիվ 6 շենքի առաջին հարկը, 85 քառակուսի մետր մակերեսով պատվածքը, մեկնարկային գին սահմանվեց 5,200,000 դրամ։ Նիստին ներկայավականիներից 3-ը ձեռնբախ քվեարկեց, մյուս 10-ը կողմ։ Հաջորդ քվեարկությամբ 5 տարով երկարաձգվեց հատուկ գնդի վետերաններ հասարակական կազմակերպության Վանաձորի մասնաճյուղի ոչ բնակելի տարածքի անհատույց օգտագործման պայմանագրի ժամկետը։ Օրակարգային 8-րդ հարցով ավականի լուծարված ԲՇՏ-ների գույքը նվիրեց համատիրություններին։ ԲՇՏ-ների գույքը, որ փոխանցվել էր թաղամասային հիմնարկներին, այդ գույքի մասին խոսքը։ Եվ մենք անցած տարի հնարավորինս, ասենք, երկաթյապահարներից ստաց քաղաքապետանը վերցրեց, ուրեմն մենք առաջարկում ենք այդ իմպատված գույքը սեփականության իրավունքով տալ համատիրությունների։ Խոսքը մոտավորապես 25-30 տարվա առաջվա գույքի մասին։ Վանաձոր Սահմանափակ Պատասխանատվությամբ Ընկերության և Վանաձոր Համայնքի Ավականու միջև 2009 թվականի մարտի 25-ին կնքված պայմանագիրը լուծելու և Վանաձոր Համայնքի Ավականու 2009 թվականի մարտի 10-ի թիվ 12 որոշումը ուժը կորցրած ճանաչելու մասին որոշումը կայացվեց առաջնորդվելով Արտարադատության նախարարության կողմից կազմակերպությունը սնանք ճանաչելու հանգամանքը։ Արդյունքում գետնանցումը վերադարձվելու է համայնքին։ Այդ պետք է մեր քաղաքացիների հարցը, թե ինչու չեն օգտվում։ Պետք է պաշտպանել ինչ անգամ բռնաբարություն է պոլիցիայի գործը։ Զուգահեռ են սա քաղաքացիներ։ Միապ նշան դնենք, որ չի կարելի բռնաբարել։ Օրակարգի հաջորդ 2 հարցերը վերաբերում էին քաղաքացիների ավտոտնակները և դրանց բաղեցրած հողամասերը օտարելուն և փոստային հասցե տրամադրելուն։ Ավականու որոշմամբ հաստատվեցին Վանաձոր համայնքի ավականու 2016 թվականի փետրվարի 19-ի թիվ 13-ա որոշման մեջ արված փոփոխությունները։ Հաստատվեց նաև 5-րդ նախադրոցական ուսումնական հաստատությունում ներառական կրթությամբ նոր խումբ բացելու մասին առաջարկը։ Ընդունվեց Վանաձորի թիվ 2 մշակույթի տուն հողակի տնօրենի Թեկնածուն, հավանության արժանացավ նաև Վանաձորի թագավորանի սրահի հարևանության Փուշախբյուրի տեղադրման առաջարկը, իսկ մանկապարտեզների տնօրենների Թեկնածուների համաձայնության հարցը որոշ քննարկումների առիթ տվեց։ Այնուամենայնիվ 10 կողմ 3 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ որոշումն ընդունվեց։ Սա ինչպես նշեցինք ավականու այս կազմով վերջին նիստներ, որի ավարտին լսեցինք անցած 4 տարիների աշխատանքի վերաբերյալ ավականու անդամների կարծիքները։ Բոլոր տարիների ավականները ձգտել են համայնքի բարօրությանը հասնել և յուրաքանչյուրը աշխատել է իր հնարավորությունների և պատկերացումների սահմաններում և չի կարող աշխատանքը չլինել արդյունավետ։ Համարելով անարդյունավետ, մենք կարծենք խաչենք քաշում մեր անցած տարիների վրա, իսկ ավականին աշխատել է։ Իմ կարծիքով աշխատանքը արդյունավետ էր, ուղղակի աշխատանքի որոշ մասը հանրության համար հասանելի չէ, արդյունավետ որոշ մասը, մարդիկ կարծում են, ասենք, աշխատանքի տեսնում են միայն երևացող կողմը, կաչերևացող կողմեր, որ մենք ունեցել ենք բավականին մեր արդյունքներ մեր հանրության համար։ Ուղղակի այդ հանրությանը հասանելի տեսանելի չի եղել և հնարավոր է որոշ դեպքերում սխալ կարծիք ձևավորվի, բայց իմ կարծիքով մեր ավականին բավականին դրական բաներ կատարել է մեր քաղաքի համար։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Հայ-ճապոնական հարաբերությունների ընդլայնում, ճապոներեն լեզվի ներմուծում կրթական համակարգ, ինչպես նաև ճապոնական մարտարվեստների տարածում Վանաձորում, քաղաքապետ Սամվել Դարփինյանն ընդունել է Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպանին։ Քենդո մարտարվեստի փառատոնի արդիվ Վանաձոր ժամանած Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի առաջին ռեզիդենտ դեսպան Էյդիտա Գուչինին իր աշխատասենյակում ընդունեց Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Դեսպանի այցելորում արտսկենտրոն նպատակ ուներ ավելի ընդլայնել հայ-ճապոնական հարաբերությունների շրջանակը, ճապոնական մշակույթն ու մարտարվեստներն ավելի ճանաչելի դարձնել հայկական միջավայրում։ Դեսպան Տագուչինն իր խոսքում նշեց, որ Հայաստանում ավելի քան 230 ուսանող սովորում է ճապոներեն, մեծամասամբ Երևանում։ Գյումրիի դպրոցներից մեկում էլ շուրջ 2 տարի է, ինչ դասավանդում են ճապոնական լեզուն, նպատակը հանրապետության մյուս քաղաքներում ևս զարգացնել ճապոներենը։ Այս հարցի շուրջ առաջիկայում քայլեր կձեռնարկվեն։ Վանաձորի պետական համալսարանի ռեկտոր Գուրգեն Խաչատրյանը հույս հայտնեց, որ առաջիկա 1 տարվա ընթացքում հնարավոր կլինի ինտրովի առարկաների թվում որպես երկրորդ օտար լեզու ուսանողներին առաջարկել ուսումնասիրել ճապոներենը։ Հանդիպման ընթացքում խոսվեց նաև ապագայում ջյուդոյի մարզադպրոց կառուցելու և այլ հարցերի մասին։ Սամվել Դարփինյանը նշեց, որ իր պաշտոնավարման ժամկետի ավարտին համագործակցության այսպես ասած բանալիները կփոխանցի իր իրավահաջորդին և հայ-ճապոնական հարաբերություններն ու համագործակցությունը կշարունակվեն։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։
Լավլուր վարորդների համար սկսվել են Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքները։ Ներկայումս ընթանում են ճանապարհի լայնացման և մաքրման աշխատանքներ, առաջարկվում են այլ ընդրանքային ուղիներ։ Միջպետական ճանապարհի հիմնանորոգման աշխատանքները նախնական տվյալներով կտևեն 3 տարի։ Արդեն մեկ շաբաթ է, ինչ մեկնարկել են M6 միջպետական նշանակության ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքները։ Դեռ հունիսին տրանսպորտի և կապի նախարարությունը հայտարարություն էր տարածել, որ Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքների համար հայտարարված միջազգային մրցույթը ընթացքի մեջ է։ Շուրջ 90 կիլոմետր երկարությամբ հիմնական տարածքի մայրուղու հիմնանորոգման և վերակառուցման ծրագիրը ֆինանսավորվելու է Եվրոպական ներդրումային և ասիական զարգացման բանկերի կողմից, որի արժեքն է 101 միլիոն եվրո։ Նախարարության հայտարարած մրցույթում հաղթել է 3 կազմակերպություն։ Հիմնանորոգման աշխատանքներն իրականացվելու են 2 փուլով՝ Վանաձոր-Թումանյան և Թումանյան-Վրաստանի սահման։ Ճանապարհ ՍՊ-ն մրցույթը հաղթած կազմակերպություններից մեկն է, որն արդեն սկսել է ճանապարհի մաքրման և լայնացման աշխատանքները։ Ընկերության գլխավոր տնօրեն Էդուարդ Բեզոյանի խոսքով, հողակտրման աշխատանքներն իրականացվում են միայն այն հատվածներում, որոնք պատկանում են կառավարությանը, իսկ այն հատվածները, որոնք սեփական են, սպասում են համապատասխան որոշմանը։ Աշխատանքները շատ բարդ են, քանի որ տեղանքն էլ իրենից բարդ։ Դրա համար սկզբնական շրջանում մենք կատարում ենք հիմնական հողային աշխատանքները, որոնք ընդգրկում են ճանապարհի օտարացման գոտին։ Իսկ օտարացման գոտին այն է, որը որ պատկանում է ճանապարհի և դա հանդիսանում է տրանսպորտի կապի նախարարության սեփականությունը։ Աշխատանքների անցկացման հետ զուգահեռ ճանապարհը երկու կողմանի անցանելի է, այդ իսկ պատճառով լայնացման և մաքրման աշխատանքներից զատ այլ աշխատանքներ չեն իրականացվում։ Հիմնական հողային աշխատանքներ են իրականացնում, որտեղ այլ տիպի աշխատանքները, քանի որ երթևեկությունը դեռ դադարեցված չի, այլ տիպի աշխատանքներ իմաց չկա իրականացնել, այսինքն այն աշխատանքները, որոնք որ պետք է ճանապարհը քանդենք, որ խողովակներ դնենք, ամուսներ դնենք, դա արդեն երթևեկությունը քանգար, դրա համար այդ աշխատանքներից առայժմս խուսափում ենք։ Ինչ վերաբերում է աշխատանքներին, ընկերության տնօրենը նշեց, որ Վանաձորից Թումանյան ընկած հատվածում շատ անելիքներ կան, գումարած դրան աշխատանքները վտանգավոր են։ Բեզոյանի խոսքով տեխնիկապես ընկերությունը վերազինված է, իսկ աշխատանքներն ընթանում են արագ տեմպերով։ Ումես ճանապարհը հատվածում կա նաև մեկ թունելի վերանորոգման աշխատանք, դա առաջի թունելն է, և կան բազմաթիվ արհեստական կառուցվածքների շինարարություն, դրանք հենապատեր են, դրանք խողովակներ են, ջրտող, դրանք կամուրջներ են։ Եվ ուրեմն այդ մեր այս հատվածի սկիզբը դա համարվում է Վանաձորից դեպի Ստեփանավան գնացող այդ խաչմերուկից 17.5 կիլոմետր դեպի Ալավերդու կողմը։ Եվ այդ հատվածումը նաև այդ երկաթգծի այն բոլորանը, որ կա, այդ հատվածը, որ ամենադժվարն է շինարարության իրականացման համար։ Այդ հատվածում գտնվող համայնքների բնակիչների համար երթևեկությունը իրականացվելու է համապատասխան օրակարգով, որը ընկերությունն արդեն ներկայացրել է համայնքների ղեկավարներին։ Տեղական բնակիչների համար ժամանակ առ ժամանակ ճանապարհը կհայտարարվի, որ բաց է, որպեսզի արտակարգ իրավիճակներում, ասենք շտապ օգնություն է, չգիտեմ, դա տարբեր միջոցառումների ժամանակ պետք է, որ մարդիկ գնան, բայց մնացած ժամանակները փակ կլինեն։ Նախագծով նախատեսված Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ճանապարհի հիմնական շինարարական աշխատանքների ընթացքում կկատարվեն հողային պաստառի վերանորոգման, անվտանգության էլեմենտների տեղադրման, ճանապարհային պատվացի վերակառուցման և նորոգման աշխատանքներ։ Այդ ճանապարհատվածում գտնվող 12 կամուրջներից 3-ը կքանդվեն, փոխարենը կկառուցվեն նորերը, 9 կամուրջ կհիմնանորոգվեն, կիրականացվեն կարգավորիչ պատերի վերակառուցման, թռիչքային կառուցվածքի լայնացման, մայթերի կառուցվածքների փոխարինման, անվտանգության բազմիկների տեղադրման և այլ աշխատանքներ։ Ծրագրով նախատեսվում են նաև 3 թունելների վերանորոգման և վերակառուցման աշխատանքներ։ Ճանապարհի 2 թունելում անհրաժեշտ բարձրությունն ապահովելու համար իրականացվելու են հատակի իջեցման, ինչպես նաև մայթերի, անվտանգության խոշերի կառուցման, ճակատային մասերի վերակառուցման, բետոնե պատերի հիմքերի լայնացման, ասֆալտապատման, ներքին հարդարման, լուսավորության և այլ աշխատանքներ։ Այս շաբաթ ծննդյան 85-րդ հոբելյանը տոնեց սիրված դերասանուհի, ժողովրդական արտիստ Ռոզա Մխիթարյանը։ Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանուհին թատրոնում կերտել է շուրջ 150 դեր, արժանացել է մի շարք նվերների և մրցանակների։ Ծննդյան օրվա կապակցությամբ շնորհավորանքի է արժանացել իշխանությունների ներկայացուցիչների կողմից։ Այսքան այս թողարկման համար, մնացեք Ֆորտունայի հետ և հետևեք Վանաձորյան օրերի հերթական թողարկումներին ամեն շաբաթ և կրկնությունը կիրակի, մինչ հաջորդ շաբաթ։